Բարև ձեզ սիրելի հայրենագիցներ, այսօրվա զեգույցս պիտի կենտրոնացնեմ հարցումիմը պատասխանելով, թե ինչ էր իմ գործունեությունս Արցախի մեջ և ինչ պատկան ունեմ արցախահայության, իսկ երկրորդ մասի մեջ պիտի ծանրանամ համահայկական պետականության մասին։ Սկսենք առաջին հարցումով։ Արցախահայության հետ իմ գաբս եղած է ավելի քան 30 տարի առաջ։ Ընտանիքներ, որ բազմազավակ էին, անոնց կոգնեին 20-ի չափ, ընտանիքներ, որ գարիքավոր էին, ընտանիքներ և աշակերտներ, որոնք գործուն ցուցած էին իրենց զավակները կամ հայրերը Արցախյան առաջին պատերազմին և այդ մանչուկները և աղջիկները գրնամ, օրիորդները գրնամասել համալսարանին տարիքին դնողազուրգ էին և պետք ունեին նյութական գարիքի, որպեսի համալսարան հաջախեն, անոնց կոգնեի, որպեսի ուսումնառությամբ գարենան թիրք ապահովել և հանրության օգտակարելան։ Բայց ամենի նշանակալին ան էր, որ Գրիգոր Նարեկացի համալսարանի մեջ գնոջս հետ հաստատեցինք Հակոբ և Լուդովիկ Այնտաբլյան հայագիտական կենտրոնը, ուր կուսուցանվի արևմտահայերեն, արևմտահայ քերականություն։ Ամեն տարի 30-44 ուսանող ուսանողի վկայականներ կստանան, ընթացքներ ավարտելով։ Նպատակն էր, որ ասենք արևմտահայերենին դիրանալով գարենան իրենց շրջակայքի մեջ արևմտահայերենը տարածեն և ի պահանջին Սպիրկի դպրոցներու մեջ գարենան պաշտոններ ստացնել, քանի որ Սպիրկի դպրոցներու մեջ ուսուցիչներու բակաս կար։ Մինչև 3 ամիս առաջ դպրոցի ընթացքները կշարունակվեին, ազ դարի դակավին ամբողջությամբ դեղյակ չեմ, թե ընթացքները սկսած են կամ ոչ։ Անցյալ տարի մենք ունեցանք 40-ը ավելի շրջանավարտներ։ Մեկ ու կես տարի առաջ համալսարանի հիմնող և դնորեն Վարդան Հակոբյանը ողբացյալ բանաստեղծ մեծ հայրենասեր ինձի խնդրանք ներկայացուցուց, եթե ամբողջ աշակերտության, այսինքն Գրիգոր Նարեկացի համալսարանի ամբողջ աշակերտության արևմտահայերենի ընթացքները հովանավորեմ։ Սիրով կատարեցի ադիգա և պիտի շարունակեմ, որ այդ համալսարանը ավարտողները սահուն արևմտահայերեն խոսին և դասական ուղղակրությամբ հաղորդակցին։ Նպատակ ինչ է։ Եթե մենք հայ ենք, առանց զանազանություն թունել, արևմտահայ, արևելահայ, կամ արցախցի հայ, կամ աստեղացի հայ, հայ ենք, պիտի գտնանք մեր լեզուն և մեր ուղղակրությունը։ Ներկայիս դժբախտաբար մեր հայերեն լեզուն երկջյուղ է, արևելահայերեն, արևմտահայերեն, և ունի երկու ուղղակրություն,
ապեղանական խեղաթուրված եւ թացական ուղղություն։ Ադերբաջանը ազգդրականությունը վերացնելու համար պրոֆեսոր Սարգսյանի հետ կազմեցինք հանձնախումբը եւ այս երկու ճյուղերը ներկայիս գմիավորենք նույնպես երկու ուղղությունները։ Դարի մչանցած մի դունենանք միասնական աշխարհապար քրական հայերեն։ Ասկերբով հիմքը գտնենք ազգային միասնականության։ Բոլոր հայերը քրական, մեկ քրական հայերեն գսորվին եւ ադկերբով ալ գքրեն։ Ժամանակն է, որ հայությունը հասկնա, չգա սփյուռքը հայ, չգա հայաստանցի հայ, չգա արցախի հայ, թուրքն ու ազերին բարդատրած է հայության ասպիսի դարածում, աշխարհասփռում, որպեսի դեր դառնան հայոց բաբերական հողին։ Միթե չեք հասկնար, որ հարյուրավոր դարիներով ասոնք ծրագրած են բնաչնչել հայուն նուր որարլա, ինչ կրոնիալ պատկանի, կաթողի գելլա, փոխականլա, ավետչանականլա, մորմոնլա, աղանդավորլա, առաքելականլա, թուրքն ու ազարի մեկ բան կուզեն, բնաչնչել հայը, դիրանալ հայուն ուղադարածքին, վերացնել իր մշակույթը, եգեղեցիներու թամփանաքարերու վրայեն քանդել հայ դարերը, որպեսի չհիշադակվի, որ ահա թողերու վրա ապրած է հայը։ Եվ այսօր ներկա Հայաստանի վարչապետը գսե, ես կուզեմ խաղաղության պայմանագիր կնքել։ Բայց միշտ կոմ մենք գցե, Ադրբեջանը հրեշային մտայնություն ունի, որ արցախահայությունը գուզե հեռացնել Արցախեն, իր հայրենիքեն, իր ծննդավայրեն, միջացի ողջախոհ դրամապանություն է։ Գարելի է նման եզրակացության հասնել։ Մեկ կոմեն գպանակցի, չես գիտեք ինչ հիման վրա, չսեր հստակ, գսե Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածք է։ Լավ, բարոն վարչապետ, հաջե ինձի հայության, սփյուռքահայության, արցախահայության կարդեսմը ցույց տուր, որ միջազգային օրեն կհաստատե, թե այդ հողերը Ադրբեջանի հողեր են։ Գիտեմ, որ չես կրնար, բայց թե սակայն մենք ունինք միջազգային օրեն ջանցված կարդես եւ հայդարարակիր League of Nations-ի, որ միջազգային գազմագերբությունը 1920-ին Միացյալ Հայաստանին հատկացուցած է 162,000 քառակուսի կիլոմետր հողատարածք, որպես Հայաստանի ներկա վարչապետ, ինչ հիման վրա կհրաժարի այդ հողատարածքը։ Միջազգային թադարան թիմեցիր, ոչ, միջազգային մասնակիցներու գարձիկը ստացար, ոչ, քեզի առաջարկվեցավ, որ անհատ հայեր այդ գումարը կդրամատրեն, որ միջազգային թադարան երթած, ընդունեցար, ոչ, ուրեմն ի՞նչ է քո պաշտոնը։
ինչ հիմա վրա գցես, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողատարածք է։ Ոմանք պետք չեն ցնթափանություն է։ Ոմանք ասեմ, որ աս մարդը ողջամուդությունը գործուն ցուցած է։ Ոմանք էլ պետք չեմ, որ Ռուսաստանի հրանքն է։ Ես չեմ գիտե որ մեկն է։ Բայց որպես հայ, ինձի համար Հայաստանը գիլիգյայեն, մինչև գուրքերը, Սելձով դրաբիզոն են, մինչև Վամբիտլից Էրզրում դրաբիզոն, Գարսարդահանի Թիր Սուրմալու Նախիջևան, Արձվաչեն 7 շրջանները, Լեռնային Ղարաբաղն ու Դաշտային Ղարաբաղը, Քարթվանը, ինձի համար Հայաստան է, հայկական հող է, մենք չենք կրնար հրաժարի լատ հողերեն, անվանական գերբով մեզի կպատկանի, բայց բռնակռված է, ինչ կնիշանակ է, միջազգային օրենք կա, բռնությամբ դիրացված հողատարածքը չես կնա յուրացնել, անորեն է, Թուրքիան բռնակրաված է Արևմտյան Հայաստանը, Ռուսաստանը անորեն է գերբով, այսին բոլշևիկները թուրքիոդված են քեմալականներուն, Գարս Արդանի Տիր Սուրմալուն, Ադրբեջանը ներկայիս բռնակրաված է 7 շրջանները, Նախիջևանը, Դաշտային Ղարաբաղը, Արձվաչենը, ինչու համար պիտի չբանչես, ինչու համար միջազգային թադարան միջերթաս, ինչ հիման վրա դու իրավասություն կստանաս բոլոր հայության անունով Ղարաբաղի հողատարած կդալ Ադրբեջանին, իրավացություն ունիս բոլոր հայերու անունով այդ հողատարած կդալու, ոչ, ուրեմն անորեն է հրածդ, հագա ասկային է, հագա հայկական է, և այսօր 120,000 արցախցիները գդարաբին սովեն, ով երն թարգեց անոնք, թում բիցեց Հուսը, ուրիչ մեկը բիցե, որ Ադրբեջանի պրնագալություն, այու կիտենք, Ադրբեջանը և Թուրքյան, Ալիևն ու Էրդողանը բադերազմական հանցակործ են, պաշտում որպես հայ, Հայաստանի բեդությունը ներգայացնող, բաշխան պիտի չլաս, մանանք որ Հայաստանի քաղաքացիություն ունի, պիտի չի ապահովեց անոնց անվտանգությունը, չէ, հրաժարեցար, այս է Հայաստանի բարդավորությունը իր քաղաքացիներու հանդեպ, Հայաստանի Հանրապետության հռչակագրի մեջ գցե, որ պետությունը պիտի պաշտպանե իր քաղաքացիները, ապահովե անոնց անվտանգությունը, թու գրիք, այս Հայաստանի վարչակարգը հրավ, ոչ, ուրեմն հանցավորը ով է, երեքնալ, նախ Հայաստանի վարչագարկը, երկրորդ Ռուսաստանը, երրորդ Ադրբեջանը, կամ երկրորդ Ադրբեջանը, երրորդ Ռուսաստանը, երբ որ թուն քաղաքացիներու դերություն չես ներ, ինչ կակնկալես մյուսերեն,
որոնք շահույի համար ամեն ինչ կծախեն։ Այն գնաց արդարանալ լցելով, որ մենք ռազմական ուժ չունինք։ Լավ, ռազմականեն առաջ քաղաքական միտքը պիտի կործածվի, թու մուրհակ ունիս աթողերուն, ադ մուրհակով պիտի մեծ միջազգային թադարան։ Այո, շատերը պիտեն, որ միջազգային թադարան թիմվեցավ, Ադրբեջանի թեմ, Ադրբեջանի թադաբարդեցին, որ բանան պերցորի միջանցքը չպացին։ Միջազգային օրեն գործընթաց կա։ Երբ թադարանը գորոշե, որպեսի իրագործվի, պիտի երթա քերակույն անվտանգության խորհուրդ։ Այդ անվտանգության խորհուրդը պիտի որոշե, բարդացրե կամ չբարդացրե։ Այդ քայլը ժամանակին առնվեցավ, ոչ, ժամանակին որևէ գործընթացի դիմեցիր, որպեսի ատ League of Nations-ի հայդարարությունը իրագործվի, ոչ, որևէ ժամանակ դիմեցիր, որ Սինյան իրավարար վճիրը, ամերիկյան միացյալ նահանգները կամ միջազգային թադարանը որոշում առնե։ Ոչ, ուրեմն ինչ է ասված վարչակարգի բաշտոնը, բեդության օրենքները կգործադրե, ոչ, ուրիշ հիմնական հարցը, համահայկական բեդություն, ինչ կնշանակի։ Նախ որոշենք, սահմանենք, ով է հայը։ Չադերը բի չգարնան պատասխանի, բայց ինձ համար հստակ է, ան անհատը, որուն ծնողները մեկը կամ երկուքը, արունին հայկական է, ուր որ ար ծնածլան, հադիկա հայ է։ Եվ որպես այդ, արունի գանչով և իրավունքով Հայաստանի քաղաքացի պետք է լա։ Ոչ թե ինքը թիմումն է, այլ ինքնաբերաբար։ Ասպիսով Հայաստանի ներկայիս ջզմված, խեղդված, փզրտված 29,800-ի բնակչությունը կդառնա 10 միլիոն։ Ոման գնան հրաժարի, ասե 9.5 միլիոն։ 9.5 միլիոնը դեր գտարնա աս փոքր հողադարածքին և բահանչաթեր գտարնա մնացած 162,000 քառակուսի կիլոմետրին։ Եվ իր քաղաքացիու իրավունքով կբահանչի ներկա վարչակարգեն, որ League of Nations-ի Հայաստանի, Միացյալ Հայաստանի հատկացած հողադարածքը բահանչի և դանի միջազգային թադարան, միաժամանակ բահանչի Ուլստինյան իրավարար վճիրը։ Եվ որ աս բահանչները գլան, Ղարաբաղը գտարնա հայկական հողադարածք։ Նպատակ չկա Ղարաբաղի անկախությունը։ Մենք չենք ուզեր երկուություն, ունինք արդեն երկու կաթողիկոսություն, երկու լեզու, երկու ուղղակրություն, հիմա սկսեր են ասել մենք Հանրապետության անկախության դոնը մայիս 28-ն է և սեպտեմբերի 21-ը, երկուություն, ինչ է նպատակը։
հայը մեկ ազգ է, ունի մեկ հայրենիք Հայաստան, որ գդարածվի Գուրքեդը մինչև Սևձովը, դերթա մինչև Արաքս, Վամբիտլից Էրզրում, Դրաբիզոն, մեկ հայրենիք, դիտի ունենանք մեկ լեզու, մեկ ուղագրություն, որբեսի թիմագայենք թե թուրքին և թե ազերիին, 10 միլիոն հայ Հայաստանի քաղաքացի պետք է լա, սահմանադրությունը պետք է փոխվի, պետք չէ լա Հայաստանը բնակներու հայրենիք Հայաստանը, Հայաստանը պիտի լա համահայկական հայրենիք հայերուն, բեդությունը պիտի լա համահայկական բեդություն, Սպիրկը հայը պիտի թարնար նմբող նխարար կամ նախարար, վարչապետ կամ նահակա, պատգամավոր, ասպես է, որ Հայաստան հարաչընթաց կունենա, և այն շահագործները, անոնք, որ երկիրը գողոպտեն, հարստությունը գյուրացնեն, պտածությունը գդարածեն Հայաստանի մեջ պիտի վերածվի, բաշտոնի հարմար ադակ կարող անցիկ պիտի լինեն պետության մեջ, և ոչ թե ընկեր բարեկամ ազգական անկարող միջակարողությամբ անցիկ թիրքերով ասնին, որ չեն գիտեր իրենց պաշտոնը ինչ է, կամ գաշարքով ասանքը ծախեն, աս արդյունաբերությունը ասոր դան, Հայաստանի մեջ, Երևանի շուրջը, ուրիշ քաղաքներում մեջ հսկայական արդյունաբերական կետրոնները հիմա մեռած վիճակի մեջ են, չեն օգտագործվի, որովհետև մեծ քողերը յուրացուցած են անոնք, մառաթրամներով քնած են, և ցերքի տակ են մասմած կծախեն, հազարավոր հեկտարներու դեր թարթած են նախկին նախարարները, վարչապետները, խոսնակները, մենք Սպիրկի մեջ գիտենք ադի, մեր սրդեն արյուն գերտա, որ Հայաստանի վարչակարգը դեր չէ իր հայրենիքին, իր լեզվին, իր պետականության, իր մշակույթին, հիմա կարծեն ինչ պիտի ընես Սպիրկը Արցախին համար, երբ որ քու Հայաստանի պետությունդ քորձնական օրեն ոչինչ չներ, սխալ սխալի ետևեկը քործ է, առանց Սպիրկի հետ խորհրդակցելու, Սպիրկի մեծ մասը կնկատվի օդար երկրեցի, ինչպես կռնա թրական գործունեություն ունենալ, օրենքները պիտի փոխվին, սահմանադրությունը պիտի փոխվի, Հայաստանի վարչակարգի գործունեության գերբը պիտի փոխվի Արցախի հանդեպ, պիտի ընդունի իր սխալները, ասե որ ես սխալերի բեջեի հարդարել, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս կկազմեր, և թիմե միջազգային դատարան, ադ է օրինավոր գործընթացը, մինչև որ մենք կարենանք ռազմական օրեն այդպիսի վիճակի հասնեին, որ կարենանք Ադրբեջանին խոսքեն ավելի գործով ցուցադրել, թե երբ որ ինքը հայկական
սահմանային հողերը կգրավե, իր քուլքուն մեծ փորձան կրնա հարաճանա։ Այս խոսքերով կավարտեմ մինչև հաջորդ զեկույց։ Ձեզ շնորհակալ եմ։